Ժողովուրդյան, ուրեմն մեր այսօրվա տրամաբանության մեջ եմ ուզում շարունակել խոսքս և բնականաբար այս ամբողջ իրավապահ համակարգի մասին մեր պատկերացումն ու գնահատականը տալու։ Այն ինչ տեղի ունեցել տարիներով մեր կյանքում, մեկ փաստի մասին է խոսել, որ դժբախտաբար իրավապահ ողջ համակարգը ծառայելը ոչ պետությանը լայն իմաստով, ոչ քաղաքացիներին լայն իմաստով, այն դարձելը հատկապես ոստիկանական համակարգը դարձելը պարզապես թիկնազոր, կլինի դա ազգանությունը, կլինի քնչական կոմիտե, կլինի ոստիկանությունը, նրանք պետք է հարգանք բերեն ժողովրդի մեջ, մարդիկ իմանան, որ այս ինստիտուտները կան, որ իրենք պաշտպանված են բոլոր առումներով, ոչ հակառակը, ոչ վախ, ոչ ահաբեկություն, սա խոսում է որակական փոփոխության մասին, այն ինչ մենք ասում ենք, որ այս ամբողջ իրավական կամ իրավապահ համակարգը միայն և միայն կոչված պետք է լինի ծառայելու պետության բարիքին ու շահին, ոչ թե քմահաճույքով առաջնորդվելու, այլ ըստ օրենքի և ըստ սահմանված կարգի գործելու, պաշտպանելով քաղաքացիների շահերը։ Այն ինչ տեղի ունենում այս օրերին, երբ մենք այցելում ենք տարբեր հաստատություններ և տեսնում ենք այդքան մեծականակ թվով ոստիկաններ, անկեղծ տարակուսանքը առաջացնում, տարակուսանքը առաջացնում են մտքով, որ ինչու են այդ մարդիկ այդտեղ, իրենց ծառայողական ժամերին ինչու են այդտեղ, ինչ գործառույթ են իրականացնում այդտեղ, որևէ բան օրենքով սահմանված գոյություն ունի թե չունի, իրենք օրենքի շրջանակներում են այդտեղ թե ոչ, և հետագայում նաև այդ գործողություններ, որ տարբեր աստիճանի ձեռնարկում են, դրանք ինչով են հիմնավորված, ինչպիսի օրենց դրական ակտերով են հիմնավորված, բացարձակ չկա ոչ մի բան, սա նշանակում է պարզապես բիրտ գործիք է դարձել, և մեր պատկերացումներն այն է, որ սա ամբողջությամբ պետք է փոխվի, այս տրամաբանությունը պետք է փոխվի, ուրիշ բան ասեմ ձեզ, ցավալի բան ասեմ ձեզ, շատ ցավալի բան, ես այս թեմայով պետք է խոսեմ մի օր, առաջիկայն կխոսեմ երևի այս միջանկյալ ժամանակը, ամենասարսափելի բանն է, որ մեր կյանքում տեղի ունենում է, ողջ ոստիկանական համակարգում գործող մեր տղաները հիմնական իմաստով ինչ-որ ներսից լուրերը գալիս են, ուղղակիորեն այսպես ասում են, ինչ են, կապված են վիվարոներին և վիվարոին հիմնականում, և հսկայական պարտքերի տակ են ընկած, հսկայական ծանր բեր են ստանձնել, դա ոչ ժողովրդի կյանքում է այդպես իմիջի այլոց, որովհետև դաշտը կարգավորված չի որևէ ձևով, սահմանապակումներ չկան որևէ ձևով, ով ինչպես որ ժամին ուզում այդ վճարումները կատարում և գործումը, խաղումը, որևէ սահմանապակում չկա, մենք պատկերացումներն ունենք, թե դա ինչպես պետք է կարգավորվի, շատ հստակ, ինչպես տարբեր երկրներում աշխարհին, նոր բաներ հնարելու կարիք չունենք, բայց այդուհանդերձ, այսօր ամբողջ, նաև զինվորականներ, ես շատ չեմ ուզում այդ թեմայի մասին խոսել, առնչված ոստիկանությանը կամ զինվորականներին, բայց կապված են մարդիկ, ուղղակի նստած են, ինչպես ասում են, նստած են դրա վրա, և ով է շահում այստեղ, ուրեմն այդ ընկերությունը վիվարո, գումարները հավակում է, իպր թե հարկ է տալիս պետությանը, հարկ տալիս է վստահաբար, այդ հարկը շրջանառվում գալիս է այս նույն մարդկանց, վճարվում են չէ դրանից այդ հարկերից, նորից էլի խաղում են, նորից էլի այս ամբողջ շրջանն են կազմում, բայց ինչ է տեղի ունենում արդյունքում կամ հետևանքով, մարդկանց կյանքերն են փչանում, դրա համար էլ այդ տղաները
կապված են ամբողջությամբ այդ համակարգին։ Դրա համար ասում են հրաման են կատարում, ծառայության մեջ են, որովհետև գիտեն, որ զրկվեն, զրկվելու միա, ոչ թե միայն զրկվելու են կարողությունից, այլ միգուցե ծանը պարտքերի բեռի տակ կյանքից են զրկվեն։ Շատ դրամատիկ բան է դա, ամբողջական տարածումի իմաստով ողջ ժողովրդի կյանքում է դա տարածված, բայց եթե սեգմենտային վիճակով վերցնենք, հատկապես այդ միջավայրում, եւ ինչ են այդ օնլայն խաղերը արցանց, չէ՞։ Շատ հեշտ հնարավորություններ են առանց Երևանու խաղալ, որտեղ ուզես խաղալ, հասանելի, չհասանելի, գործի ժամանակ, չգործի ժամանակ, ավտոբուսում, փողոցում, որտեղ ուզում եք, որովհետև շատ հասանելի է և շատ ոչ մի սահմանափակում գոյություն չունի որևէ մեկի համար, և մեր կյանքը լրիվ քայքայվում է դրա մեջ։ Հետևաբար սա համար առաջին խնդիր պիտի դառնա լուծելու, համար առաջին խնդիր, այդ հարցը կարգավորելու ամբողջության մեջ, ուղղակիորեն, մեր ամբողջ տնտեսությունը այստեղ, մեր տնտեսագետները այստեղ են, մեր ամբողջ տնտեսությունը այսպես կոչված, հիմնված է այդ փուչիկի վրա, այդ ծառայությունների վրա և առաջին հերթին այս, ինչ են ասում, խաղերի, հա, այդ խաղերի վրա են հիմնված, դրամ խաղալու վրա են հիմնված, գեյմինգի վրա, այսպես ասեմ, խաղերի վրա, սա ոչ միայն տնտեսություն չի ստեղծում, այո, դրամ է գեներացնում, չգիտեմ ինչ նպատակով և ում համար, բայց ոչ տնտեսություն է ստեղծում, որակով, առողջ, և ևս առավել, բարոյապես քայքայում է այդ մարդկանց, քայքայում է հասարակությանը, և ում է պետք այդ տնտեսությունը, եթե ոչնչացած քայքայված հասարակությունն է ապրում, ում համար այդ տնտեսությունը, լավ, որը իրականում գոյություն էլ չունի, և սա ցավալիորեն կապված է մեր ծառայողների հետ, մեծ մասը նաև ծառայողների հետ, հիմա էլ երևի տղաները, որ այստեղ նստած են, մի գուցե դրա մեջ են, չգիտեմ, չեմ ուզում կանխադատ լինել, բայց շատ հնարավոր է, որովհետև հնարավորությունը անսահմանափակ է, և այս հարցը չափազանց առանցքային ու կարևոր հարցը մեր միտքը նախ մաքրելու և նաև մեր ունեցվածքը չսպառելու, թվում է թե մարդիկ արդեն հարուստի աղքատի խնդիր չի դառել դա, նույնիսկ դրամ աշխատելու խնդիր չի դառնում, հիվանդությունը դարձել մարդկանց համար, հիվանդություն, կախվածությունը դարձել, մարդը չի կարողանում դիմանալ, համաշխարհային խնդիր է սա, բայց մեր կյանքում նաև առավել ցցուն արտահայտված, որովհետև մեր կյանքն է, և մենք ուզում ենք առողջ հասարակություն ունենալ, բոլոր առումներով առողջ, և մտքով, և հոգով, և ֆիզիկապես, հիմա այս մարդիկ ես հավատում եմ, որ դիտմամբ կախվածության մեջ են դնում, որովհետև միգուցե նաև շահեր ունեն, միգուցե, դարձյալ չեմ ուզում որևէ ձևով անմեղության կարգավարկածը խախտել, բայց հնարավոր է, չէ, ինչու չեն ուզում կարգավորել այդ խնդիրը, ինչն է պատճառը, լայն սանձարձակ հնարավորություն տալ մեծին ու փոքրին գնալու և զբաղվելու այդ գործով, գայթակղություն առաջացնելու, որ դու փող կաշխատես դրանով, մոռացնելով, թե ինչքան կկործնես, և սա մեծ ծավալի է ասնում, մասշտաբների է ասնում, ինչպես թմրանյութերի պատմությունն է, հասարակական դեգրադացման մասին, հետո մենք մտածում ենք ասելով երբեմն, թե ինչ է պատահում մեր ժողովրդի հետ, պատահում է հենց դա, արժե համակարգային դեգրադացում, կենցաղի դեգրադացում, մտքի դեգրադացում, անաշխատունակություն, անօգնական աղքատություն կամ ձեռքբերովի անօգնականություն և ձեռքբերովի աղքատություն, այս բոլորն է տեղի ունենում, հետևաբար և մենք զարմանում ենք, թե շատ հաճախ, թե
համակարգում գործող մեր տղաները, այդ ստորաբաժանումները ներքին զորքերի հատկապես, ինչու են այսպես վերաբերվում, որովհետև չեն ուզում գործը կորցնեն, որովհետև գործը կորցնելու հաջորդ վարկյանը դառնում է իրենց համար մի տեսակ մահվան դիմաց կանգնելու պատմություն։ Էլ իրենք չեն մտածում ճշմարտությունը, որն է, սուտը, որն է, իրենց ծառայությունը, ում է միտված, ում են ծառայում, ինչպես են ծառայում, պետությանն են ծառայում, ԿՄԱ-ին են ծառայում, չեն արցնում այդ դրա մասը, որովհետև ամբողջությամբ ներգրաված են իրենց նյութական կարիքները հոգալու այդ ամբողջ գործընթացի մեջ։ Եվ այո, մեր առաջին անելիքներից մեկը պետք է լինի մեր երկրում այդ դաշտը ոչ միայն կարգավորել, այլև չափազանց մեծ վերահսկողության տակ պահել, եթե չասեմ ամբողջությամբ վերացնել։